Ողջույն սիրելիներս, լուսնային 25-րդ օրվա վերաբերյալ է, որը կլինի 1 ամբողջ օր, ամբողջ ապրիլի 16-ը, իմաստության և արդարության օրը։ Այսօր կկարողանաք հաղթանակ տանել դատարանում, եթե ունեք դատական գործընթացներ։ Միայն այնտեղ պետք է ձեզ պահեք շատ հանգիստ, այդ դեպքում կհաղթեք։ Ծուլության օր է նաև, մարդիկ կարող են լինել ասես անջատված։ Այսօր փորձեք քիչ ծանրաբեռնել ձեր ուղեղը, քիչ մտածեք, որ կարողանաք ձեզ տանջող որոշ հարցերի պատասխաններ գտնել։ Ինչ ցանկանում եք անել այսօր, ապա պետք է անեք շատ հանգիստ և դանդաղ։ Այսօր շատ նշաններ կստանաք, պետք է շատ ուշադիր լինեք, որպեսզի ըմբռնեք դրանք, այն ձեզ ճիշտ ուղին ցույց կտա։ Նոր բան սկսելու կարիք չկա, բայց այն, ինչ արդեն սկսվել է, պետք է ավարտին հասցնեք։ Ամեն ինչ արեք հանգիստ և դանդաղ։ Եթե չեք ցանկանում այսօր նյարդայնանալ, ապա խուսափեք պատահական և անհարկի շփումներից։ Օրվա խորհրդանիշն է կրիա և խեցի։ Հղիության համար դեռ պետք է պատրաստվեք հոգով և սրտով, որ ցանկանում եք հղիանալ։ Այսօր հղիություն չի սպասվում։ 25-րդ լուսնային օրը ծնված երեխաները դառնում են ֆորտունայի ֆավորիտները։ Բախտն ու երջանկությունը ուղեկցում է նրանց ողջ կյանքում։ Նրանք իմաստ ունեն և անշտապ, ֆլեգմատիկ։ Նրանք հաճախ են տեսնում մարգարեական երազներ։ Մանկությունից դուք կարող եք ուրիշներին ավելի հասուն և իմաստուն թվալ, քան ձեր հասակակիցները։ Այսօր չի կարելի մազերը կտրել և ներկել։ Կարող է մազերի երանգը փոխելուց այն տեսքը չստանաք, որը ցանկանում եք։ Եթե ներկեք ձեր մազերը, կարող են կոնֆլիկտներ առաջանալ շրջակա միջավայրի հետ, կլինեն դժգոհություններ իշխանություններից, նաև կունենաք ֆինանսական խնդիրներ։ Այսօր մազերը շատ խոցելի են, եթե ցուրտ է, ապա անպայման պահեք ձեր մազերը գլխարկի տակ։ Հարմար օր է ճամփորդություններն ու ճանապարհորդությունները սկսելու, նոր բնակավայր տեղափոխվելու համար։ Դուք կարող եք դատական հայց ներկայացնել։ Հիանալի օր է առևտրի, գրասենյակը նոր տարածքներ տեղափոխելու համար։ Գործընկերության և երկարաժամկետ պայմանագրերի կնքման շուրջ բանակցությունները հաջող կընթանան։ Չի կարելի փորձել արագացնել այսօրվա ֆինանսական և առևտրային գործերը, պետք է շարժվեն իրենց տեմպերով։ 25-րդ լուսնային օրը սկսված ցանկացած գործարք պետք է մանրակրկիտ մտածված լինի, և պայմանագրի կամ այլ բիզնես փաստաթղթի տեքստը պետք է կարդակար նվազեն երկու ղեկավար և երկու իրավաբան, որպեսզի սխալներ չլինի։ Կզարգանա նաև կնքված գործարքը կամ առանց նայելու կնքված պայմանագիրը, բայց ոչ այն ուղղությամբ, որը կցանկանայիք։ Խնդիրն այն է, որ դժվար է կասեցնել դրանց զարգացումը և ճշգրտումներ կատարելու համար կպահանջվեն զգալի ջանքեր։ Հնարավոր է նաև լրացուցիչ ներդրումներ հարկավոր լինեն։ Էլ չասած, որ դա կհանգեցնի ժամանակի զգալի կորստի։ Լավագույն օրերից մեկը ծանոթությունների, ընկերների ու ընկերուհիների, հարազատների ու համախոհների հետ հանդիպելու համար։ Դուք կարող եք հանգիստ տնային հավաքույտներ կազմակերպել, թեյ խմել, ուտել տորթ։ Անցկացրեք նաև այս օրը եղբայրների և քույրերի հետ։ Այսօր լսեք ձեր ներքին ձայնին, այն ձեզ շատ նշաններ կտա։ Շատերը կարող են տեսնել մարգարեական երազներ, որոնք կլինեն շատ խորհրդանշական, և պետք է գրագետ մեկնաբանություն։ Երջանիկ երազներն իրականանում են, եթե ոչ ոքին չպատմեք։ Այսօր ծառերը և այլ բույսեր հարկավոր չէ տնկել, քանի որ դրանք շատ դանդաղ կաճեն։